Մեզ մոտ նոր օր է բացվել երեխեք ջան, դա այստեղ նստած մուլտ է նայում, արտաշես նկարչություն անում, խոլին մոտ շուտով իր աշակերտուհին է գալու, ես էլ տներն եմ մաքրում, հավաքում, ամանները լվացի, ճաշկերանք բնականաբար, սենյակը գնամ հիմա կարգի բերեմ, տարբեր բաներ, առավոտ բայց մտա լոգանք ընդունեցի, ծնունդիս այդ մազերս, որ սարքել էի տավտով, մազերիս վրա էր ոնց որ նեղվ էր սիրտս. Մտա լվացի մազերս, թե չէ այդքան շուտ աշխատում եմ գլուխը շլվանամ, գոնե 3 օրը 1, բայց այս վերջի 3 անգամը ստացվեց այնպես, որ իրար հետևից լվացի, ու ինչի ո՞վ։ Դա հավես ամուլտիկը, դա լավ, չխանգարեմ, զալաշ չունի։ Say I love you mommy. I love you mommy, մի փչած ու զաժին, պեչենին սեն ճող կայանում, մազի զաժինի վրա։ Մոտ մազերս նայք էլի, նոր լվացած մազերն ունեն էս տեսքը։ Էս տեսքը։ Բայց ինչև է, ճիշտ է, տավտ որ կսում եմ սիրուն ախուջանում, բայց ինքը մազերի համար շատ վատ է, դրա համար ես չեմ կարա էլի ամեն անգամ անեմ, թող սենց բանը Ֆիլիպ Կիրկորով ջահելություն վիճակ լինի մոտս, մոլոդեսցի, կամ ասենք Վալերի Լեոնտիև, ա մի արա, կամ Ալա Պուգաչովը, ինչ հա ինձնից ուզում, մեկը կհարցնես, կիրավ ինձ, մի ժամա ստիպումա, որ ու այդ դե չեն ինձ ուր կանես ստեղ, երեկ վառը չորերս տեղավորեցի, պահանիս մեջ, տեղ հավակեցի, կարգի բերեցի, իսի չոգա, խորին դասը պրսնի մի հատ, ես հանեմ տնայն մի հատ քրչոտ բանքց եմ հակս պլեջիքներով, է, մի արա, անտանելի այն, ոչ չես կամ շոր հակնես, անկերտ, ես կիսաթևերս վապշը մոռացել եմ, չեմ կամ հակնես։ Երեխեք ջան, մենք դուրս ենք եկել զբոսանքի, այսօր ամբողջ օր անցել է ինչ-որ անկապ խորեն թարգմանություններով, ես էլ ճլորած դեից ընդեղ էի ընկնում, ընդեից ընդեղ, շոքը ինձ թոշնացնում է, ծաղկի պես թոշնում է, մայն գնում ենք միացույցի կենստում, չգիտեմ կբարձանանք թե չէ, բան պտի վերցնենք, կարող այդ բարձանանք, տեսնենք, դա երեխեքը ինչ համառություն կանեն ու ցանկություն կհայտնեն, լավ քամի ահով, տանը շատ շոգ է, բայց ներսում փափս է։ Այդպես, գնանք տեսնենք, կյանք, հեռու չգնամ, լավ։ Միստը դավի խորիկին եմ տալիս, ես Արտաշեսի հետ եմ քայլում, որտեղ խորիկի հետ մի տեսակ ինքը ինչպես կենտրոնացած է ու ավելի հավաք։ Երեխեք ջան, մենք Սուսիկ ենց տաննենք, Սուսիկը շատ համով Էմման Բայալդեա նման մի բան պատրաստել, ահավոր համովա նստած հետ ենք վայլում, հեսա կպատմեմ ստեղ գալուց ինչ պատահեց, փոքրիկ միջադեպ եղավ, շունիկների հետ կապված, Արտաշեսի սիրում է շանը, ձերքը սենց բերանը տարավ շունը, չանչեց, բայց ընդհանրապես մի պուտուրիկ ցերապինկա եղել, մեր բժշկուն գրեցի, որ տեսնեմ ինչ ասում դրա հետ կապված, խոսքով այդ հարցերով էինք խառը։ Երեխեք ջան, մեզ մոտ նոր օր է բացվել, ես գնում եմ ատամնաբուժարան, այսօր պիտի չափերը վերցնեն այդ շապիկի, հագել եմ վարդագույն բասանուշկաներս, որոնք կողքից բացվել են մի պուտուր, և ես ինձ վախով գնում եմ, որ հանկարծ ճանապարհին չմնամ, կամ գոնե եթե ճանապարհին մնամ, ոշիկի խանութի մոտակայքում մնամ, որ կարողանամ առնել ու լրացնել այդ բարձը և այդ պրոբլեմը լուծել, ուղղակի սա ամենահարմարներս են, դա համար ռիսկի եմ դիմել, չգիտեմ, ինձ նայում, ամենախոխմը, այս հակված էլ չի լավ կարող ապուկի, արի մյուս այդ հարմար օգները հակնեմ, մի երբ, հելը կոմիտ ասում էինք առել է, այդ դեղիններս հակող, մեկ է տեսա պերունքը բացվել է, դե դա արդեն շպրտելու բանը, այդ չի լինի այդ սարքել, լրի բացվել էր, նորից էս հակա, սևերը ասեցի լավ չհակնեմ, որ քայլելու տեղ ունեմ, ահագին, կհոգնեի հաստատ։ Դուրսն են շոգա եմ, որ թվում այս ասֆալտը կհալվի, կկապնի կրունկներին կոշիկիս, ահա որ է։ Այդ հաշվի առնելով, որ հիմա դիտը ժամը երկուսնա, պարզավոր մոտավորապես այսպիսի շոգել պիտի լինի, դաշչորս համարով է եմ վախմիստ համացանից գնում տում,
այս վեդրոն էր, հիշում եք, որ ասեցի են երեխան տվե շպրտել էր, բայց ուրիշ վեդրո էր, ճակել էր այդ երեխայի շպրտելուց, հենա փոխել են։ Երեխեք ջան, ես մետրոյիցի չա, ավտոբուսը բարձրացա Փափազյան փողոց, եւ այստեղի շարունակում եմ ընթացքը, ինչքան վերև ես բարձրան դեպի կոմենտաս, այնքան ավելի քամի կա գոնե, էլի, դիտաբերություն կա Երանի, որտեղի ժամերի բաբշե օթը կանգնածա օղովոր ձևի։ Գնամ երեխեք, այստեղ պրոցեդուրաները անեմ, իսկամ շուտված միած մի սոկ կամ ջուր վերցնեմ, որտեղ ցամաք էլ ա բերանս։ Վերջը վերցրեցի ես լիմոնչելաներից, սրանից միշտ առնում եմ ուսանողական տարիներին, մեջը ռեալ լիմոն ա ու թեթև գազավորված ա։ Ասացի մի անջայնությունս հիշեմ, իսկապես շատ համով ա, պրոստը քայմ որ սառն ա, իսկ ինձ սառը չի կարելի, այնքան որ մեկ երկու կում արեցի զգուշորեն, որ ծարավս հագեցնեմ, մնացածը կխմեմ, երբ որ մի քիչ կտականա։ Օ, էքուն ստանում ա երեխեք, փրոքից ա, ինչից ա, դրամ խոչից ստեղ միտեղ նոր նստաններ ենք ակրաստրել, պարկեմ ու բայ բայ։ Ռիբյատը, ես արդեն ուղիղ ավտոբուսից եւ աջապարում եմ դեպի մետրո։ Вообще-то кайլի ռուսային խոսա, чтобы подумали, что я туристка и не наворачивались. Понимаете, когда я снимаю, вот поэтому я буду притворяться, что я не из Армении, просто снимаю город, улицы, вот так любуюсь Ереваном. Ну да. Что можно поделать? Живем как можем, приспосабливаемся как можем. Такая вот у нас судьба у блогеров, да, не все так просто, как кажется с первого взгляда. Я с Артенкой Моден, мы маме отбата МГ. Кани чем мы расчёки тянем, пару перевоз, да не боже. Я с Артен Данным, мне хитчан. Эм, вот линум, че, вот, я форду макияжа с Арас линум, и чё, կարճ գործ ես ունենում, գնում անում գալիս ես ու պիտի ջնջես, բայց ասենք ես դուր ա գալիս հետովա մակիաժը ու դու դիլեմայի առաջ ես, ջնջել թե չջնջել այստեղ խնդիրը, մի կողմից շոքը, մի հատ տեսեք ինչ փայլը, տեսեք, շոքը քրտնում ես, ծակոտիներդ փակ են, տհաճ զգացողություն, մյուս կողմից գեղեցկությունը, առաջվա Աննան կզոհեր իրեն, ասել բայց չէ սիրուն, ասենց մնա, որ վերջում ներկայիս Աննան գնահատում եւ առաջնայնություն է տալիս կոմֆորտին, այնպես որ ձեզ հետ միասին հիմա մի հատ դեմակիաժ կանեք, իսկ նրանք ովքեր չեն սիրում լոգասենյակից կադրեր, սովորեք սիրել։ Ինչի՞ չեք սիրում իրան, ինքը ուղիղ բան չի արել ձեզ, ուղիղ ինքը ինքն հանգիստ, ինքն սենց լիքը թափված կադրերը ձեզ մատուցում, ինչու՞ չեք սիրում։ Ամեն դեպքում պետք է նկարեմ երեխեք ջան, ինչ ունենք էդ ենք նկարում, աղբեր ջան, ինչ ունեմ այդ եմ նկարում, գնամ եվրոպաները ֆռամ այդ կնկարեմ, տանը իմ ժամանցը անցկացնեմ այդ կնկարեմ, ատամնաբուժարան եմ էշտեմ, ատամնաբուժարան եմ նկարեմ, ինչ ունեմ մտիկ եմ նկարեմ, ինչ ենեմ երեխիկ ջան։ Սյո լավ, անցանք բլբլոցները մի կողմ ենք դնում, վերցնում ենք մեր շատ սիրելի լարոս պրոզե միտիլար ջուրը, վերցնում ենք մեր շատ սիրելի Я самая ватная дискин, я сксում ենք ա ой կադրս փակեցի։ Ես սկսում ենք առաջին հերթին բնականաբար մեջ դեմքը բանանել մաքրել։ Ա դա ցույց չեմ տվել, չէ՞, այն արգանայզերը ոնց է ստեղ եղել, հեսա ցույց կտամ, մինչև Վալբերիսինս էլ հասնի, նայել երևի արդեն իմ ներճասենյակում կդասավորեմ։ Իհարկե այստեղ մի երկու բան էլ կա, որ կարող եմ բերել դնել, բայց դեռ չեմ հասել, ինչ բաղնիկում եղելա դա իմ կանոնակարգել, հիմա ցույց տամ։ Մոտավորապես այսպես է ստացվել երեխեք ջան, բավականին հարմար է, դարակներում ватնի դիսկ ականջի չոփիկներ են դրել ու էլի մի քանի բան կա, որ կբերեմ, այստեղ կդնեմ։ Ինչ որ դուր ա գալիս։ Երանի չոլեր նգնեի ամցուն ու անդեր մանայի սարի պես դարդուն է նայի յար չուն է նայի երանի չոլեր նգնեի ամցուն ու անդեր
մանայի Սարի պես դարդուն են այի, յարջուն են այի Իմ վեհություն է հիր, լրումն ու լիրն է իր, ճակատագիրն է իր, մայրս, մայրս, դու իմ միակն է հիր, ինչպես Հայաստանը, մայրս, մայրս, դու իմ միակն է հիր, Ինչպես Հայաստանը Не приснилось небо Лондона В нём приснился долгий поцелуй Мы гуляли там по облакам Притворились лондонским дождём Моросили вместе на асфальт Утром, ты узнаешь утром, я узнаю позже, тесто дороже, ничего не. Лав, чуди каца, елькиц, я он санг. Патмем, джези, месурва, ераз. Ераз у нас, вана зоруме. Меш, танец. У, чем ималом, ова галит, узума, нехужи, мешту. Որ տղամարդ, 40 պլուս տարիքի, ու ես իրան սպանած եմ լինում, սպանելու պրոցեսները չկան, կա արդեն ֆակտ են, մասին, որ ես սպանել եմ, և դուրը թակում են, ես ես չանակում, թիկա ապրել է, այդ մի կկայմ գխում, որ ես մարդեմ ստան դուք չեք պատկերացնի երազիս մեջ, ինչպիսի տակնապ էր տվել իմ վրա, աստվածջան, հիմա ասում եմ խոր, խորիկը կարել եմ, ասում եմ խոր, ինձ հարցնելու եմ պատմի ինչի ես սպան է, ես հիշողությունից թույլ եմ, ես հիշեմ ու բախենում եմ, որ երբ որ ես ինչ-որ սխալ բան պատմեմ, իրանք դաթարեն ինձ հավատար, երբ որ իմանամ, որնակ ես ինչ-որ սխալ ամսաթիվ եմ ասել կամ ինչ-որ սխալ գործողություն եմ ասել, ու աբող ճարապարիս ես տիպը լարված գնում Սիպես շատ մարդիկ կամ, որ ինձ ճանաչում են, ում են հարցնեք, կպաստ եմ, որ ես մարդասպան չեմ տեսակով, ես պաշտպանել եմ իմ ընտանիքը, սիպը Սամա աբարոնա, ինքնա պաշտպանության արդյունքում այդ մարդը մահացել, Չեն իրակամ կատակ եմ ամչի չապալախեց, ուղակիս է ծեկան վրած բարձացան, մամի, մամի, I want a water, տեղ արդնացա ու տեց է չի մացա ինձ համուտացին, չավատացին, բայց շատ դարժան հոգե միճակ եմ երազում աս, անկեղց։ But if I lay down and I play dead and I stay dead, baby you'll get sick of being the